Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախկին նախարար Արմեն Մուրադյանին։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Մուրադյան, քանի որ դուք ակտիվորեն ներգրավված եք պատվաստումային, այսպես ասած, պատվաստվելու կարուսության մեջ, մեր զրույցի հիմնական մասը վերաբերվելու է այդ պատվաստումների դեմ արշավի փաստարկներին, հա, պիտի խնդրեմ ձեզ հակափաստարկներ ներկայացնել, բայց մինչ դրան ծանրադառնալը, խնդրեմ խոսեք այն հետազոտության մասին, որ իրականացրել են ձեր համալսարանի ներկայացուցիչները, COVID-19-ով պայմանավորված նախնական արդյունքները հրապարակվել են և որոշ եզրակացությունների հետ կապված պիտի խնդրեմ, որ չակերտները առավել բացեք։ Մասնավորապես ըստ հետազոտության արդյունքների 6-7% դեպքերում հիվանդությունից հետո հակամարմին չի հայտնաբերվել։ Այսինքն սա վկայում է, թե այն տարածված համոզումը, որ եթե դու կորոնավիրուսը տարել ես, արդեն դու 6 ամիս ապահովագրված ես վարակվելուց, կարող է և իրականությանը չհամապատասխանել։ Նախ շնորհակալություն հրավերի համար և կուզեի սկսել հետևյալով, որ այս ամբողջ պատմությունը, ինչ որ աշխարհում այսօր տեղի ունենում, չունի բոլոր պատասխանները և մեր ամենամեծ առաքելությունն է բացարձակ ճշմարիտ, բացարձակ ազնիվ խոսել մեր բնակչության հետ։ Այո, պետք է լսել նաև հակափաստարկները և փորձել ներկայացնել այնպես, որ տրամաբանության և ողջամտության մեջ լինի, բայց երբեք ու երբեք սա չծարգել շահարկումների առավելևս հաշվի առնել, որ մարդու կյանք է արժեքը և այստեղ մենք ունենք հազարավոր կորցրած կյանքեր և շատ զգույշ լինել մեր արտահայտությունների մեջ, չէ՞ որ մեկ հակափաստարկ ագրեսիվ ձևով ներկայացրած կամ չարաբաստիկ մի հատ պատմությունը վատ պատվաստման կարող է հարյուրավոր հազարավոր մարդկանց զերծ պահել այդ գործողությունից և արդյունքում մենք ունենանք նոր հիվանդացածներ, որը իր թվաչափով մինչև 2% բերելու է նաև մահվան դեպքերի։ Մեծ թվերի մասին խոսենք։ Գիտեք, այս հիվանդությունը աշխարհը ծածկեց, մենք Հայաստանում արդեն 4-րդ ալիքի ականատեսն ենք, այո, եթե մենք առաջի ալիքի դեպքում մինչև 20 միջինը, մինչև 20 մահերը օրական գրանցվում, ես միջին ցուցանիշն եմ ասում, միջինացրած, արդեն երկրորդ ալիքը նոյեմբեր ամսին պարզ պատճառով պատերազմից հետո և պատերազմում տարածվածության հետևանքով մինչև 40 բարձրացավ, երրորդը գարնանն էր 28, այս պահին մենք հասել ենք մինչև 19-ի, սթափվելա պետք և հասկանալ, մենք չունենք այդ հնարավորությունը մշտապես անցնել ալիքներով, օրեկան մարդկանց կյանքով փոխհատուցելով մեր չկարողանալը բացատրվելը բնակչության հետ և ժխտողականությունը հաղթարելով, անգամ եթե դա ունի տարբեր բնույթի ծակում, մասնավորապես առաջի հերթին քաղաքական, որը կարծում եմ անթույլատրել։ Դրանց էլ կանդրադառնանք, բայց էլի վերադառնալով հետազոտությանը, հա, կրկնելով այդ հարցը, նաև հավելեմ, հա, դուք նաև հետազոտությունը պարզել էր, որ 19 հիվանների շրջանում, COVID-19-ի հիվանների շրջանում հակամարմինները մնում են 1 տարուց ավելի, եթե չեմ սխալվում, մինչ այժմ գոնե ինձ հայտնի տվյալներով 6 ամսվա մասին էր խոսքը, փաստորեն ձեր ուսումնասիրությունը ավելի երկաժամկետ է նախանշել։ Մենք սկսեցինք ուսումնասիրությունները դեռևս այն փուլում, երբ այս ամենը նոր կարծես թե ծակում էր առնում և տեսեք արդեն աշխարհի խոշոր կենտրոնների հետ կարող եմ ասել, որ մենք համահունչ զարգացում ենք անցել, մեր տվյալները կարողանում ենք մենք ճիշտ ներկայացնել և ներգրավված ենք այդ ընդհանուր գործի մեջ, հրապարակում ենք նախնական տվյալներ, շատ անգամ հարցնում են, թե ինչու ցանցերում տալիս եք սենց մակերեսային, թե գիտական հիմնավորումով, ցանցերում չի լինի դա տալ, դա գիտական հանդեսներում համապատասխան հիմնավորումներով և ձևաչափով է ներկայացվում։ Այո, բժշկական համասարանում այդ հետազոտությունը սկսվել է և արվել է։ Ոչ բոլորի մոտ է ձևավորվում հիվանդության արդյունքում հակամարմիններ։ Սա բոլոր նրանց համար, ովքեր կարծում են, թե հիվանդացել են, ուրեմն նրանք պաշտպանված են, այդպես չէ։ Եթե անգամ պաշտպանված են հիվանդանալուց հետո, դա ունի լիմիտավորված ժամկետ, որովհետև դա սպառվող ռեսուրս է, ոնց որ հեռախոսի լիցքավորման գործընթացը, դա սպառվելու է։ Նույնը պետք է ասեմ, նաև ազնիվ պետք է լինել ստեղ, հնարավոր է նաև պատվաստումների հետ լինի սպառվող ռեսուրս։ Բայց ամբողջ փոփոխությունը նրանում է կայանում, որ մենք կարծես թե երկու կողմն էլ համաձայնվել է, որ իմունիզացիան ճիշտ է, մենք պետք է անցնենք իմունիզացիայի մասով, ասում են մենք հիվանդացել ենք, ինչի եք անում, ինչի եք արհեստականանում, եթե բնական ենք հավաքել, այո, բնական ճանապարհով մենք ունենք արդեն 250 միջինացրած ցուցանիշը, ասում 250,000 գրանցված դեպք, մի այդքան էլ հնարավոր է ոչ գրանցված լինեն, այսինքն որոնք մանիֆեստացիա կլինիկական դրսևորում չեն ունեցել, եւ ունենք 6,000 մահ, եւ ունենք long covid, այսինքն 6-ից 9 ամիս տառապող մարդիկ, որոնց մոտ չկա, եւ ունենք տնտեսական
ծայրահեղ ծանր հարվածներ մեր երկրի։ Այս ամենը մի կողմից է եւ ունենք արեստական իմունիզացիայի ճանապարհ պատվաստումներ, որը որ համեմատության մեջ չի մտնի ոչ իր բարդությունների թվականակով, այո, պատվաստվածները կարող են հիվանդանալ։ Չի կարելի ստեղ շղթել եւ ասել, եթե պատվաստվել ես, չես հիվանդանալ։ Այլ բանը, որ հիվանդանալու են ավելի թեթև, այլ բանը, որ ռեանիմացիաներ են քիչ մնելու, եւ 2000 անգամ ավելի պակաս, 2000 անգամ, սա ապացուցված թվեր է։ Իդեպ ապացուցողականի վերաբերյալ ես կուզենամ մի քանի խոսք ասել։ 2000 անգամ պակաս է մահվան հնարավորությունը կամ չպատվաստվածի մոտ։ Ես ինչ եմ խոսում ապացուցողականից, որտեղ ինձ ասում են, հենց ձեր բժիշկները ունեն ժխտողական դիրքորոշում։ Այո, ունեն որոշ բժիշկներ, եւ նրանք եզակի չեն, եւ նրանք հեղինակավոր մարդիկ կարող են լինել։ Եւ չի կարելի ասել, եթե նա հեղինակավոր բժիշկ է, իր կարծիքը վճռորոշ է։ Առհասարակ, վերջի 25 տարիները աշխարհում բժշկությունը ապացուցողական բազայով զարգացել է։ Դա նշանակում է երկարատև հետազոտություններ, ռանդոմիզացրած քույր մեթոդով հազարավոր մարդկանց վրա հետազոտությունները համապատասխան ձևաչափով թույլ են տալի եզրահանգումներ անել։ Այս պահին մենք ունենք 1 տարվա ընդամենը հետազոտություն, ինչպես դուրսը, այնպես էլ Երևանի պետական բժշկական։ Իդեպ դուք մի դեպք էիք արձանագրել, երբ որ հակամարմին ունեցողը նորից վարակվել է կորոնավիրուսային հիվանդություն, սա համարենք բացառություն։ Ես կարծում եմ, որ 1 դեպք անգամ պետք է անպայման հնչեցվի, որ եթե հիվանդացել էր եւ ուներ հակամարմիններ եւ ունի այս պահին նորից գրանցվել է հիվանդանոցում, նա չի կարող էքստրապոլացիա անել, ասել, գիտեք, մենք սա ռեպրեզենտատիվ է, ներկայացուցիչական եւ գիտական հաստատուն է։ Բայց ինձ հետ պատկերացեք, պատվաստումից 1 դեպք լիներ վատ ելքով։ Իդեպ հնարավոր են այդ դեպքերը, աշխարհում կան այդպիսի դեպքեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատվաստումից հետո նույնիսկ մահվան դեպքեր։ Գիտեք, այսօր սեպտեմբերի 10-ին կտրուկ հստացրեց մոտեցումները։ Սա կարող ենք անդրադառնալ, բայց թվերի մասին եմ խոսում։ 173 միլիոն մարդ հիվանդացել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ 650,000 միջին, այդ 660,000 մոտավորապես կորուստ են ունեցել, մարդկային կորուստ են ունեցել։ Դա ծայրահեղ ծանր ողբերգությունն է ժողովրդի համար։ Բայց այդ 173 միլիոնից պատվաստված մարդկանցից 173 միլիոն պատվաստված մարդուց, եթե ես ասեցի հիվանդանում, հիվանդացել են ներողություն, 173 միլիոն պատվաստվածից այս պահին ունեն ընդամենը 12,000 հոսպիտալացման դեպքեր, իրանք ընդհանրացրած են հաշվում, հոսպիտալացված դեպքեր պատվաստում ստացածների 173 միլիոնի, որտեղ նաև կան, այո, վատ ելքով 0.01%, 0.01%, մինչև 1000-երորդական 2% փոխարեն 0.001%։ Եվ 0.004% եւ ուղղակի որ թեթև ընդացք ունենա, եթե չեմ սխալվում։ Գիտեք, ես այս պահին եմ տեսնում հիվանդներ, որոնք պատվաստվեցին այդտեն գարնան ամռան ամիսներին եւ այս պահին կոവിഡ് ունեն, այո։ Բայց ես տեսնում եմ, որ նրանց ընդացքը շատ ավելի թեթև է, շատ ավելի անհամեմատ ավելի թեթև է, քան հիվանդանոցում, քան նրանք, որոնք որ չեն պատվաստվում։ Տեղն է, որ հիմա սկսենք կետ առ կետ, որքանով ես հասցրել եմ հավաքագրել, հա, այն փաստարկները, որոնք ներկայացնում են պատվաստումների դեմ հանդես եկողները, այստեղ տեղին է կոչել միջազգային հանրապետական ինստիտուտի վերջին հարցումները, որ չպատվաստվելու որոշում կայացրած մարդիկ որպես գլխավոր պատճառ նշում են, որ իրենք անհանգստացած են կողմնակի ազդեցություններից։ Դե բոլորիս համար հայտնի է, որ այդ պատվաստանյութերը կորոնավիրուսի դեմ մի քանի ամսվա կյանք ունեն, մինչդեռ առնվազն հնգամիա ժամկետ է ենթադրվում, որ նրանք պիտի ուսումնասիրվեն եւ մարդիկ կլինիկական հատկանիշներից տեղյակ չեն, թե կողմնակի ինչ ազդեցություններ են հնարավոր։ Որքանով է այս մտավախությունը ըստ ձեզ հիմնավոր։ Իհարկե, յուրաքանչյուր ներխուժում օրգանիզմի մեջ ունի իր վտանգները, առավելևս նման ներխուժումներ, որոնք որ եւ սպանված, ուրեմն պատվաստանյութով են անում, հա, սպանված բացիլաներով, վիրուսներով, եւ սպանված, ասենք, եւ մոդիֆիկացված, արեստական, նրանցից յուրաքանչյուրը ներխուժում է։ Ես չեմ կարծում, որ այս խնդրի վերաբերյալ մենք պետք է լինենք այնքան հանգիստ, որ ասենք, գիտեք, որևիցե խնդիր չի լինելու։ Իհարկե, եւ ջերմության բարձրացում ալնում, եւ տկարություն ալինում, օրգանիզմը պայքարում է, երբ որ սկսում է ձևավորել իր իմունիտետը։ Եվ պետք է դա ամենին նորմալ վերաբերվել, բայց դա համեմատության մեջ չի մտնի հիվանդանալու հետ։ Հիվանդանալով ճանապարհ այդ բնական ընտրանին 21-րդ դարում անընդունելի է, եւ հակաասողները, եւ կողմերը, կարծես թե մի ընդհանուր արդեն եզրի հասել են։ Սա նաեւ որ մենք պետք է, այո, իմունիզացիայի ենթարկվենք։ Այդ խնդիրը թե ինչ ճանապարհով, բնական
հիվանդանալու ճանապարով, երբ մենք 300,000 հիվանդացել ենք եւ գիտեք ինչպիսի դժվարություններով անցավ մեր ժողովուրդը, lockdown, ինչպիսի սահմանափակումներ, կրթական կորուստներ, 25%-ով նվազել է կրթական որակը, առողջապահական ինչպիսի բերդ ձևավորեց, տնտեսության վրա ինչպիսի խնդիրներ եկան, այս ամենը, երբ որ մենք խոսում ենք բնական ճանապարհի մասին եւ 6000 մարդկային կորուստը, եւ հիմա խոսում ենք արհեստականի մասին, այստեղ այլ հարց է, որ տեսեք վերջի տարիներին շատ արծացված եւ կարծես թե աշխարհի նոր իրականությունը վերջի 100-ամյակի այդ մարդու իրավունքները, խոսքի ազատությունը, ամենայն հարգանքով այդ երևույթներին, կարծես թե մտել են կոնֆլիկտի մեջ հանրային շահի հետ, հանրային առողջական շահի հետ։ Եվ ներողություն, այստեղ պետք է անպայման ֆիքսենք հետեւյալը, որ այդ բոլոր ազատությունները ամենայն հարգանքով նրանց հանդեպ մարդիկ կյանք են տվել այդ ազատությունների համար, սա էլ է պետք ընդգծել։ Բայց այդ ազատությունները ձեր ավարտում են այնտեղ, որտեղ սկսում է իմ անվտանգությունը եւ հանրության անվտանգությունը։ Այդ այ եմ ուզում ասել։ Հիմա շատ է այդ փաստարկը բերվում, ասում են իմ մարմինն է, իմ մարմինը միայն իմ մարմինն է եւ առանց իմ ցանկության իմ մարմնի մեջ միջամտելու փորձերը բռնություն են եւ մեջբերում են եվրոպական կոնվենցիայի օրին հոդվածներ, որը ներառում են նաեւ սեփական մարմնի վերաբերյալ որոշումներ կայացնելու բացառիկ իրավունքը։ Ինչ դուք կասեք այս մարդկանց, ովքեր բերում են տվյալ այդ փաստարկը։ Ես իրավաբան չեմ, սահմանագետ չեմ, ես իրավունքի մասում նախընտրեմ լուր լսել մասնագետներին եւ նույնը խորհուրդ կտամ իրենց, լուր լսել բժիշկներին, երբ բժիշկները խոսում են վտանգների մասին։ Այո, կան խնդիրներ, որտեղ պետք է նաեւ մասնագիտական վերլուծություններ անել։ Տեսեք, եթե հանրային վտանգ ներկայացնող ինֆեկցիոն հիվանդություն կա, դատարանի որոշումը, օրինակ հոգեկան խանգարումով հիվանդի վերաբերյալ, իմ մարմինը փաստարկը դատարանի որոշման դեպքում իր մարմինը չէ, դատարանի որոշումը փաստացի սահմանափակում է իր իրավունքը, ես սա իմ շատ մակերեսային պատկերացումներում որպես բժիշկ, որը ոչ մի ման չի հասկանում իրավագիտության մեջ, բայց այնուամենայնիվ հասկանում եմ, որ եթե դատարանը որոշել է, որ պետք է հարկադիր բուժում լինի, իմ մարմին, իմ մոտեցում խոսքերը պետք է զիջեն տեղը օրենքին։ Այստեղ հարցը կանգնում է նրան, որ հարկադիր պետք է արվի, թե պարտադիր պետք է արվի առասարակ պատվաստումը չէ։ Իմ խորը համոզմունքն է, որ պետք է արվի կամավոր։ Բայց ինչ է գիտակցության սկզբունքի վրա։ Միացյալ Նահանգների փորձը ցույց է տալիս, այդ կամավոր սկզբունքը չի գործում եւ մարդիկ։ Մեկ րոպե։ Բայդեն այսօր այդպես էլ ասեց, մենք հոգնեցինք 75%-ի դեպքում ասեց նա։ 75%-ը գնացին արեցին բնակչության։ Երբ որ մնաց 25% եւ այնտեղ սկսեց մոլեգնել չպատվաստվածների էպիդեմիա, այսպես կոչվա, չպատվաստվածների, որոնց մեջ սկսեց մոլեգնել արդեն կովիդը, նոր գնացին կոշտքայլեր, 3 ամիս առաջ դրվեց պայման, որ պետք է, եթե չես ուզում պատվաստվել, գնա ՊՇՌ տեստ բեր, 1, դիմակ կհակնես, եթե չես ուզում պատվաստվել, դիստանցիա կպահես, եթե չես ուզում պատվաստվել, մի շարք սահմանափակումներ։ Այսօր սեպտեմբերի 10-ին նախագահն Ամերիկայի Միացյալ Նահանգների հաստատեց, որ բոլոր պետական ծառայողները եւ 100 հոգի եւ ավել ունեցող կազմակերպությունները պետք է պարտադիր անեն։ Կոշտ մեթոդ է, այո, կոշտ մեթոդ է, եթե 75%-ը կամավոր գնացին եւ ընկալեցին, որ հանրային վտանգ ավելի բարձր է, քան իրենց սեփական կարծիքը, սա նշանակում է նաեւ կրթական եւ մշակութային մոտեցում։ Մեզ մոտ ցուցանիշը համեմատության մեջ չի մտնի, 3% այսօր ընդհան 2 դոզան եւ մոտավորապես 300,000-ի հասնող ընդունենք, մինչեւ 9% ընդունենք, որ ընդհանուր 1 եւ 2 դոզա իրար հետ, հա, 2 դեղաչափ իրար հետ։ Երբ աշխարհը այսօր ստացել է արդեն 5.4 միլիարդ դեղաչափ, ընդհանուր առմամբ աշխարհի 37%-ը, շատերը ասում են, այդ 5.7-ը, 5.4-ը ո՞նց 37 դարով, բոլոր դեղաչափերը իրար հետ, եւ 2 ստացած եւ 1 ստացած, այնպես որ դիմախոսներին խորհուրդ կտամ տենց խորը հաշվարկներ չանել, աշխարհի 37%-ը պատվաստվել է։ Պարոն Մուրադյան, բայց այ ձեր խոսքի մեջ էլ հիշատակեցիք, որ դեպքեր կան, որոնք ցույց են տալիս, որ պատվաստանյութերը ըստ էության մասամբ են էֆեկտիվ, դրանք չեն ապահովագրում մարդուն դարձյալ վարակվելուց, դուք դա խոսքի մեջ նշեցիք։ Պատվաստվածներն էլ են ասում են, էլի դիմակ կրեք, որովհետև կարող եք վարակել եւ վարակվել։ Այսինքն սա չի նշանակում, որ պատվաստվելը չի լուծում հանրային առողջության պահպանման խնդիրը եւ դա չի նպաստում առողջության պահպանման խնդրին եւ գումարածել, ասում են, որ նաեւ դեռևս ապացուցված չի այնուամենայնիվ այն թեզը, որը դուք գիտեք խոսքի մեջ հիշատակեցիք, որ պատվաստված մարդը թեթև է տանում վարակը, դեպքեր կան, որ այնուամենայնիվ կան, որ պատվաստված մարդիկ մահացել են։ Այդ խոսքը գնում է հավանականությունների մասին։ 2000 անգամ 2000 անգամ ավելի բարձր է հավանականությունը մահանալ, եթե չես պատվաստվել,
քան եթե պատվաստվել ես։ Սա ապացուցված թիվ է արդեն իսկ եւ փաստ է։ Սա քննարկման առարկա չի կարող լինել։ Հիմա ինչ վերաբերում է ներգրավվածությանը, խոսքը ձեր ներածական խոսքում ասացիք, դուք ներգրավել եք, ես ինքնակամ եմ ներգրավել։ Ես համոզված եմ, որ շատերը, որոնք որ հակա փաստարկներ են վերում, եւս ինքնակամ են ներգրավել այս process-ին։ Բայց նաեւ տիրապետում եմ մի հետազոտական տվյալների Guardian-ի, որտեղ ֆիքսված է, որ 800,000-ից ավել համապատասխան կարծիքներ ուսումնասիրելով ցանցերում, տեսել են, որ 65%-ը նրանց, այդ 800,000-ի 65%-ը 12 կետից է ձևավորվում, որոնք ունեն բիզնես շահեր, որոնք ունեն քաղաքական շահեր, մեր երկրի համար։ Որոնք են գերակայում բիզնես, թե քաղաքական շահեր։ Մարդու կյանքն է գերակա, մարդու կյանքը, 6,000 մարդու հիշատակի առաջ, այսօր պետք է լրել և հասկանալ, որ եւս մարդիկ են այսօր ապրում, որոնք տեղյակ չեն, որ այդ հակախոսացողները այսօր կանխորոշում են դեկտեմբերին նրանց կյանքի ավարտը, նոյեմբերին նրանց կյանքի ավարտը։ Այս մի խոսքերը ես ասացի մայիսին, ապրիլին, այն մարդկանց համար, որոնք վաղճանը կնքեցին օգոստոսին, սեպտեմբերին։ Օրեկան մենք 15 միջին է այսօր, մինչև 19-ը արդեն հասնող մահվան դեպքեր ենք ունենում։ Պարոն Մուրադյան, բայց մարդիկ այնուամենայնիվ հարցադրումներ ունեն, որոնց լավ կլիներ, որ պատասխաններ հնչեին։ Մասնավորապես խոսքը վերաբերում են մեր արկա պատվաստանյութերին, հա։ Իրենք ասում են, եթե եվրոպական մի շարք երկրներ մերժել են AstraZeneca-ն, հա, օրինակ, ինչու է մեր երկիրը ընդունում նվիրաբերված այդ դեղաչափերը, իսկ դա ճիշտ փաստարկային իմաստով, որ Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիան ամբողջությամբ կամ մասնակի արժամանակ դադարեցրել են դրա կիրառումը հնարավոր կողմնակի ազդեցությունների հետևանքով։ Ինչ լավ ուսումնասիրում ենք մենք այդ երկրների տվյալները, երբ ուզում ենք հակափաստարկներ բերել, եւ կարծես թե կուրանում ենք, երբ տեսնում ենք, որ հենց նույն եվրոպական երկրների 27 երկրները 70%-ով արդեն պատվաստվել են։ Գիտեք, բայց ինչ պատվաստանյութերով, գուցե Pfizer, Moderna եւ Johnson & Johnson-ը գնում է կոնկրետ ինչ որ մի պատվաստանյութից, միշտ խուսափում եմ կոնկրետ ինչ որ բրենդային անուններ տալ, որովհետեւ դա ուղղվածություն է, բժշկին ոչ հարի, բայց այնուամենայնիվ, երբ վերոհիշյալ պատվաստանյութը կարծես թե բոլորը մերժեցին ապրիլ ամսին, եւ հուլիս ամսին պետք է գնային Կիպրոս, Մոնտենեգրո եւ այլ քաղաքներում հանգստանալ, կարծես թե դարան ամենը նախընտրելին։ Մի պա դիֆիցիտ ձևավորվեց վերոհիշյալ այդ պատվաստանյութի։ Դե նաև սկսեցին խարդախությունները Սպուտնիկով պատվաստվել, բայց AstraZeneca-ի տեղեկանքանել։ Այդ թեման ընդհանրապես կարծում եմ պետք է շատ, ես կարծում եմ եզակի դեպքերից մեկն է, երբ այդ հարցին երբ որ անդրադարձան իրավապահները կտրուկ ձևի եւ կոշ ձևի, դա ողջունելի էր, որովհետեւ պատվաստելու հետ կապված որևիցե խարդախությունը խոսքի մեջ, նաև խոսքի մեջ ընդգծում եմ, եւ գործողության մեջ պետք է անպայման դատապարտվի, որտեղ այստեղ մեկ հոգու կյանքի մասին չի խոսքը, այստեղ զանգվածային վնասի մասին է, հանրային մեծ մարդկային կորուստների մասին է խոսքը լինելու։ Այնպես որ այդ բոլոր տեսակի կիսակրիմինալ գործիքակազմը պետք է ուղղակի օրակարգից անել։ Բոլորս համաձայնվում ենք նրա հետ, որ իմունիզացիայի ծրագիրը սա կարևորագույն մեզ օգնող ծրագիր է։ Երբ ջուրը քլորվում էին, քլորավորման process-ը գնում 100 տարի առաջ, բազմաթիվ կարծիքներ կային, հավատացնում եմ, բայց եթե մարդկության պատմության մեջ հակաբիոտիկները դեր են խաղացել, մարդկություն երկու անգամ շատ սկսեց ապրել, 40 տարի էին ապրում 100 տարի առաջ, քլորավորումը ջրի ավելի մեծ դերակատարում ունեցել։ Հանրային առողջապահական ծրագրերը առհասարակ թերագնահատվում են այն ժողովրդների կողմից, որոնք կարծես թե անընդհատ ուզում են տեսնել բուժվածը, չեն կարողանում գնահատել եւ երախտապարտ լինել կանխարգելածից։ Պարոն Մուրադյան, տեսեք, ձեր խոսքի մեջ էլ չեմ ուզում սրա վրա շատ ծանրանալ, շատ բանցիկ էլի։ Խոսքի մեջ հիշատակեցիք, որ Միացյալ Նահանգները պետական հենց պաշտոնյաների համար է պարտադիր դարձել պատվաստան։ Իսկ այն կարգավորումները, որը որոշեց մեր առողջապահության նախարարությունը հոկտեմբերի 1-ից կիրառվելիք, որոշակի սահմանափակումներ, բացառություններ են նախատեսում հենց հատկապես պաշտոնյաների համար, ընդ հանրապետության նախագահ, ազգային ժողովի պատգամավոր, վարչապետ, համայնքապետ, մարդու իրավունքների պաշտպան շարունակեն բոլորը, որքանով եք այս խտրական վերաբերմունքը իրենց արտոնյալ վիճակ տալը ճիշտ համարում, արդյոք հաշվի առնելով բոլոր այն նկատառումները, որ քիչ առաջ հիշատակում էիք, դրանք պատվաստումը չպիտի պարտադիր լիներ բոլորի համար, կամ այս կարգավորումները։ Տեսեք, եթե
ձեր արգումենտներից մեկը այն է, ինչ որ սեպտեմբերի 10-ին կատարվեց նահանգներում, որ խստացրեցին եւ կտրուկ խստացրեցին եւ տուգանքները բարձրացրեցին այսօր, եթե տեղյակ եք, բավականին կտրուկ բարձրացրեցին եւ պարտադիր դարձրեցին պետական ծառայողների համար։ Մինչեւ այդ նրան նախորել է նրան, ուրեմն մինչեւ այս որոշումը եղել է ավելի թույլ որոշումներ։ Եղել են իրան պատրաստող որոշումներ, մոտավորապես 3 ամիս տվել են հնարավորություն, որը որ ավելի լոյալ էր կարծես թե։ Մեր երկիրը եւս անցնելու է այդ փուլերը, կարծում եմ։ Մեր երկիրը անցնելու է այդ փուլերը։ Ուղղակի ամբողջ հարցն անում է, որ իրանց երկիրը այնքան հզոր ու կայացած տնտեսություն ունի, որը մենք ստեղծված իրավիճակում այդ շռայլությունը չունենք եւ ավելի կտրուկ պետք է լինենք մեր մոտեցումներում, ավելի կոշտ լինենք մեր մոտեցում։ Չի լինում, չի ստացվում կամավոր, ես հասկանում եմ, որ մեր մոտ շատ դժվար է դա գնալու։ Շատ փոքր տոկոս է պատվաստվածների եւ անընդհատ այդ արգումենտացիան, որ գիտեք, մարդու իրավունք է սա, իմ մարմինն է, շատ ճիշտ է, որովիցե մեկը չի կարող դա վիճարկել։ Դա ձեր իրավունքն է, բայց ձեր իրավունքները եւ ձեր ազատությունները ավարտվելու են իմ ազատության սահմանով եւ հանրության ազատության սահմանով։ Չէ, բայց այս պիստակ հարցադրումը հնչա, որ իրավապաշտպան օրինակ Ռուբեն Մելիքյանն էր այդ հարցադրումը հնչեցրել։ Ասում է, ինչու մենք նույն սկզբունքով մարդուն չենք կարող ստիպել, որ գնա բանակում ծառայի, եթե նրա համոզմունքը այլ է, գիտեք, այլ ընտրանքային ծառայության վերաբերյալ կարգավորումներ կա։ Դա հայրենիքի պաշտպանության պարտականությունը շատ ավելի կարևոր է, չենք ստիպում, բայց կարող ենք ստիպել, որ գնա ու իր համար ոչ տեսանելի գործընթացի մասնակցի, փորձ, բժշկական փորձի, այսպես ասած։ Բժշկական փորձը ասելիս ես կխնդրեմ ավելի մենք լինենք զգուշ եւ կորեկտ, որովհետեւ աշխարհով մեկ այս տենդենսը կա, մեկ սա ճառահատյալ մոտեցումա, որը մենք անում ենք եւ բժշկության մեջ էլ կան ճառահատյալ այդ ճիճը, որ արդեն այլ տարբերակ ունես եւ գնում ես այդ գործողությանը։ Սա ճարահատյալ մոտեցում է աշխարհով մեկ։ Այստեղ փորձի հարց չկա։ Ներողություն, ես հստակեցնեմ, թե ինչու օգտագործեցի այդ ձևակերպումը։ Իհարկե իմ բան չէ, ասում են, որ քանի որ այդ պատվաստանյութերը դեռ լիարժեք փորձարկված չեն, դրանց կիրառումը մարդկանց նկատմամբ կարող է գնահատվել իբրև բժշկական փորձ։ Խոսքը միայն ես։ Ես հասկանում եմ, որտեղ եթե սա ձևակերպվեց որպես փորձ, մյուսը լինելու է արդեն քրեական պատասխանություն, որ փորձի ենթարկված մարդ։ Այսինքն, այստեղ ոչ թե խորամանկության խնդիր է, ձևակերպումների, ես բժիշկ եմ եւ իմ ձևակերպումներում մշտապես հետեւում եմ մի սկզբունքի՝ մի վնասիր մեկ եւ հնարավորինս մարդու կյանքին նպաստես երկուս։ Այսինքն, այստեղ ես չեմ կարող իրենց հետ մտնեմ վիճաբանության մեջ, թե որտեղ են նրանք ճիշտ, որտեղ են նրանք սխալ, եւ արդյոք ինչ որ պաշտոնյաների, եթե նրանք հանում են, ինչ նպատակով են հանում, որ նրանք կարող են գալ աշխատանքի, չեն կարող գալ, եւ այդ դեպքում երկիրը ինչ խնդիր, չեմ ուզում ցա քննարկենք, որովհետեւ սա կարծես թե այն մեխնա, որից փորձում են նրանք բռնվել, երբ փորձում են բացատրել ժողովրդին, թե ինչպիսի վտանգների եւ ինչպիսի խտրականության, ինչպիսի փորձերի մասին է խոսքը գնում։ Արգելներ, միչեվ խոսում եք, միչեվ ես քննարկումը գնում, ամեն օրը մեզ համար կորուստներ է, ամեն օրը 10-20 դագաղ ավել լինում է Հայաստանում։ Շարունակենք խոսել, երբ որ հիվանդանոցները մսխված են։ Ինձ շատ անգամ ասում են, ի՞նչ է դենց դրամատիզացիա անում։ Բժիշկները հոգնած եւ ահա։ Դրամատիզացիա անում են, որովհետեւ ամեն օր տեսնում են վերակենդանացման բաժանմունքը, հավատացնում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ որովիցե մեկը ինձ չի խնդրել, առավելևս չի հորդորել ելույթներ ունենալ, պատվաստման կողմնակից լինել, որպես բժիշկ, որպես մարդ, որը պատասխանատու է ապագա բժիշկների համար, ես իմ պարտք կհամարում եմ այս հարցի վերաբերյալ մշտապես լուսավորչական իմ տեսակետից, ամենայն դեպս իմ տեսակետից խոսել։ Նաև հանդուրժում եմ եւ հասկանում եմ, որ կարող լինել հակառակ տեսակ, եթե պատրաստ եմ քննարկման, բայց դա բնավ չի նշանակում, որ այդ քննարկումները պետք է վերածեմ դեմագոգիայի, առավելևս վերածեմ ինչ որ առանձին կետերի, որտեղ նրանք ուժեղ են եւ իրավաբանական ձևակերպումներով պետք է փորձեն խճճել, ժամանակ ձգել, իսկ այդ ընթացքներում մարդիկ վերակենդանացման բաժանմունքներում մահանան։ Եկեք վոլոնտյոր աշխատեք իմ հետ միասին, աշխատել են շատերը։ Եկեք աշխատեք, տեսնեմ այդ մեծ ցանկությունը կա։ Այսօր տեսնել եմ արդեն նաև քաղաքական հայտարարություններ այս հարցի վերաբերյալ։ Հարգելիներ, բժիշկը իր գործով է զբաղվում, իրավաբանը իր գործով է զբաղվում։ Եթե ես չեմ խառնում իրավաբանության մեջ եւ թողում եմ դա ձեզ, խնդրում եմ բժշկության մեջ թույլ տալ, որ բժիշկները իրար մեջ խոսեն։ Մենք ունենք խնդիրներ բժիշկներով։ Այո, այս հարցի վերաբերյալ միանշանակ չեն մեր մոտեցումները։ Կան բժիշկներ, որոնք որ դեմ են խոսում, փաստարկված եւ նաեւ հուզված։ Ես կողմնակից եմ, որ մենք փաստարկված մեծ թվերի շրջանակներում աշխարհի փորձը հաշվի առնելով քննարկումներ կազմակերպենք, ազնիվ խոսենք ժողովրդի հետ, ինչ վտանգներ կա
Եվ զերծ մնանք քաղաքական շարքներից այս հարցի վրա։ Պարոն Մուրադյան, իդեպ ոչ միայն մեր քաղաքական ուժերը, ուշադրություն եմ հրավիրում, որ անգամ միջազգային կազմակերպությունը, օրինակ հունվարին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը ընդունեց բանաձև պատվաստանյութերը ընդդեմ COVID-19-ի էթիկական, իրավական եւ գործնական նկատառումներ, որին կողմ քվարկեց նաեւ Հայաստանը, որի նախաբանում հստակ ամրագրված է, մեջբերում եմ, որ COVID-19-ի դեմ պատվաստումը չպետք է կրի պարտադիր բնույթ եւ որ բնակցությունը պետք է տեղեկացված լինի այդ մասին եւ որևէ մեկը չպետք է ենթարկվի խտրական վերաբերմունքի միայն նրա համար, որ հրաժարվել է պատվաստվելուց։ Միանշանակ կողմ եմ, ես գտնում եմ, որ պարտադրանքի այտենց բռնել փողոցում, սրսկել, ոստիկանությունով տանել, սրսկել, դա անթույլատրելի է, անընկալելի է մեզ համար։ Բայց նաեւ անընկալելի է, որ աշխարհը, որ այս քննարկումները անում է, այս բանաձևերը ընդունում է, ԵԽՎ, Միացյալ Նահանգներ, Եվրոպայի խորհուրդ, գիտեմ, բոլոր հարգարժան կառույցները 70% իրանց բնակչության ապահովել են եւ ասենց գերեթիկ մեզ հետ խոսում են իրավունքներից։ Նաեւ կոշտացնում են 30-25% վերաբերյալ, որոնք մնացել են շրջանակում, որը կոչվում է այսօր չպատվաստվածների համաճարակ, նրանց հարցը քննարկում են, արդեն ապահովելով իրանց 75%-ը բնակչության։ Մենք մեր 90%-ից ավելը ապահովենք, միանգամից խոսելու է հարցի վերաբերյալ։ Լավ, դժվար է պատկերացնել, որ մեր երկիրը սահմանափակ մարդկային ռեսուրս ունի։ Սա մեկ, երկրորդը, ուզում են խոսեմ, ես ինքս հակափաստարկներն ու UEFA-ի խաղի ժամանակ թույլ են տվել մտնեն ուրեմն ստադիոն մարդկանց, որոնք կամ հիվանդացել են, կամ պատվաստում են ունեցել։ Տեսեք, հիվանդացել են, կամ պատվաստում են ունեցել։ Սա է ամենա առանցքային հարցը, եթե պատվաստվել ես, ինչի՞ ես, եթե ներողություն, եթե հիվանդացել ես, ինչի՞ են քեզ ստիպում նորից պատվաստվել։ Ամենառանցքային հարցը գործ շուտ պետք է մակնարկում լինի։ Սա է, սրա շուրջ եկեք կենտրոնանանք, սրա մասին խոսենք, առարկայական խոսենք։ Եթե հիվանդացել է, երբ պետք է պատվաստվի, որնա շեմը հակամարմինների, սրա մասին խոսենք։ Դեպի ձեր հետազոտության մեջ դրան կա դեր կապ։ Այո, իհարկե, եւ մենք այդ հարցին առ ամբողջ աշխարհն է հիմա զբաղված այդ հարցը, որնա հակամարմինների շեմը։ Եվ գիտեք, մարդիկ կան, որոնք կինս եկավ տուն, բան եղած խառնված, որը ստուգում են արել դպրոցում, որտեղ աշխատում է, եւ ասել են, որ կոմոդ հակամարմիններ չկա։ Երբ ստուգեցինք, պատվաստված է։ Ոնց կարող է այսպես լինի։ Պարզվեց, որ երկու տեսակի հակամարմին կա, ախր այդտեղ գրագետ մոտեցումների հարց է, պետք է իրազեկել ժողովրդին, n-ը կա եւ s-ը, s-ը 250 էր, n-ը 0 էր։ Գրագետ խոսեն ժողովրդին, պարզ խոսեն։ Ոչ միայն այդ, իմիջ այլ բոլոր մեր այս ամբողջ փորձը կորոնավիրուսով բուժում ստացածների, մենք տեսնում ենք, որ տարբեր ինչ որ տարբեր սխեմաներով են, հա, այսպես ասած, բուժումը իրականացնում։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ասացիք, այ մեն բժիշկներս էլ ունենք տարակա բվերմը մոտեցումներ, ինչ որ միասնական պրոտոկոլներ, միասնական սխեմա, ուղեցույց կա, որ կբացառեր այսպիսի տարբեր մոտեցումներ դալու բուժումներ։ Աշխարհը չուներ եւ այդ տարաձայնությունները ել ավելի խորացեց անվստահությունը այս ստեղծված իրավիճակում։ Եվ արդեն իսկ 1 տարի անց կարող եմ հստակ ասել ձեզ հետեւյալը՝ 3 սկզբունք։ Առաջինը՝ դա անհանգիստ բժիշկ, երբեք չի կարելի այս հիվանդությունը ընկալել, որ կարծես թե հանգիստ գնում անցածքը թողեքան։ Անհանգիստ բժիշկ։ Երկրորդը՝ տան պայմաններում բուժման գործընթացը բժիշկի իսկ ուղությամբ։ Եվ երրորդը, իհարկե, այդ long covid կոչվածը չի նշանակում, որ ստացել ես արդեն նեգատիվ տեստը։ Եվ դու էլ խնդիր չունես։ Սա մեծ խնդիր է աշխարհով մեկ եւ Հայաստանում։ Կարճ բացատրեք long covid-ը տվյալ։ Այսինքն այն բոլոր բարդությունները, որոնք որ covid-ից հետո մնում են, սա շուտ հոգնածությունը, սա դեպրեսիաները, իր հետևանքով տրավմատիզմը, սուիցիդը եւ բոլոր մնացած խնդիրները։ Հիշողության կորուստը, կենտրոնացման շեղումը եւ նաեւ տրոմբոտիկ բարդությունները արյան շրջանառության։ Սա բավականին լուրջ խնդիր է, որը պետք է դառնա ուսումնասիրության եւ արդեն իսկ գոյություն ունի այդ խնդիրը։ Մենք պարտավոր ենք այդ հարցին պատասխանել։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էին Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ռեկտոր, առողջապահության նախարար Արմեն Մուրադյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։